Հաղորդման աջակից առաջին AM Դիմակ ձերքերի ճաքճքվածությունը բուժելու համար Դիմակի պատրաստման համար մեզ հարկավոր է գազար, թթվասեր, ձիթապտղի յուղ և կարտոֆիլի կրախմալ Քաշում ենք 1 գազար և անցկացնում մանր քերիչով Տեսնում ենք հարմարավետ ամանի մեջ, վրան ավելացնում ենք 1 ճաշի կթալ թթվասեր, 1 թեյի կթալ ձիթապտղի յուղ և 1 ճաշի կթալ կարտոֆիլի կրախմալ։ Մանրակրկիտ խառնում ենք։ Վերջ, մեր դիմակը պատրաստ է։ Լվացնում ենք ձեռքերը և հաց շերտով կսում ենք այս հրաշալի քսուկը։ Հագնում ենք պոլիէթիլենային ձեռնոցներ և ջերմությունն ապահովելու համար փաթաթում ենք սրբիչով կամ հագնում ենք բրդյա ձեռնոցներ։ Ընդամենը 15 րոպե հետո լվացնում ենք ձեռքերը։ Հենց առաջին օգտագործումից հետո կզգաք տարբերություն։ Բուժման կուրսն է 7-10 օր։ Քանի որ այս մեթոդը հակազդեցություններ չունի, այն կարելի է քսել նաև երեխաների ձեռքերին, ցրտահարության և ճաքճքվածության դեպքում։ Այսքան առողջություն բոլորին։ Բաժանորդագրվիր մեր YouTube-յան ալիքին, որպեսզի առաջինը դիտես ժողովրդական բժշկի նոր թողարկումները։ Իդեպ, եթե գիտես հետաքրքիր ժողովրդական դեղատոմսեր, ապա շարադրիր այն այս վիդեոյի տակ և գուցե հաջորդ թողարկումը պատրաստենք հենց քո բաղադրատոմսով։